Քննադատում էին, ասելով, այ տեսեք, նախկին իշխանությունները մեծ ահռելի տարածք են տվել ունեն Եսայանին, դուք վերադարձրեցիք, ոնց կարծեմ են։ Եկանք այդտեղ, բարեգործական հիմնադրամ ստեղծվել էր, և մենք այսպես մոտ 100 երեխա ունեինք դպրոցում, անապահով երեխաներ, զոհվածների երեխաներ, և այլն, և այլ, ովքեր գալիս էին դասերից հետո այդտեղ, դասապատրաստում էր լինում, որից հետո խմբակներ էին, մոտ 10 ֆուտբոլ, երգ, պար, երաժշտություն, համակարգիչներ, շախմատ, չգիտեմ, երեխաները ինչ որ ցանկացել էին ծնողները, մենք ապահովել էինք, որից հետո ժամը սնունդ, ամեն ինչ, 6-ից հետո ծնողը գալիս էր պատրաստ տանում էր տուն իր երեխան, այլ ոչինչ չունի անել։ 2 տարի կարողացանք այսպես գոյատևել, ինչու, որովհետև մեզ տրամադրել էին դպրոցի վերևի հարկը, 53 թիվ 53 դպրոցի 2 մասնաճյուղ էր, այդ մասնաճյուղը արդեն վթարային էր, և այնտեղ դպրոցը չէր գործում, մյուս շենքում էր, մենք վերևի հարկում էինք, և մտած օրվանից, ես շինարարական աշխատանքներով էի զբաղված, տանիքը կաթում էր, այսպես, նա այնպես, ամեն ինչ շատ վատ էր, ամբողջ վերանորոգեցինք, այդ տարին եկավ ձմեռը, ձմեռը սարսափելի վիճակ, պետք է տաքությունը միանա, չի միացնում տնօրինությունը, որովհետև եթե միացնում է, ամբողջ շենքն է միանում, այդպես էր, և մենք ստիպված էինք վճարել ամբողջ շենքի ջերմության համար, իսկ մենք միայն վերևի հարկն ենք զբաղեցնում, այդ տարին այդպես անցավ, որովհետև չկա ջերմություն, 2 ամիս դադարեցվեց, եկանք տեսանք էլի նույն պատկերն է, նորից շինարարությունն արվեց, և այդպես 2-րդ տարին էլի դժվարություններ, անընդհատ ինչ-որ մեզ այնպես էին անում, որ մենք այդտեղից շուտ դուրս գանք, ես էլ իհարկե և փող հայթայթելու այդ պահը այն չէր, որովհետև այդ գումարները պետք էր հայթայթել, անընդհատ խնդրում էի մարդկանց, որ բարի գործ արեն, 2-րդ տարվա վերջին արդեն ստիպված ես հրաժարվեցի, այսինքն դուք մինչև էլ հրաժարվել էի, դա եղել է 2 տարի առաջ, ավել, վաղուց փակված է, ինչ որ ներկայացնում էին, այդ ձեզ տվել են, ունե Եսանին տվել են, այսպիսի տարազ, ձեռքից վերցրել են, խլել են, չգիտեմ, այսպիսի մի բան ասեմ, մարդիկ, որ գրում են այդ նյութերը, հոդվածները, քանի անգամ դիմել եմ խմբագրերություն և այլն, ասում եմ, որտեղից ձեզ այդ ինֆորմացիան, մենք ունենք մեր հավաստի աղբյուրները, սիրելիներս, այդ հավաստի աղբյուրը միայն ես կարող եմ լինել, ես գիտեմ իմ մասին ավելի շատ, քան դուք, այդ որտեղից են վերցրել, այդ հավաստի աղբյուրը որտեղ է, ուզում եմ իմանալ։ Դե, բայց կար չէ, որ այդ տարածքը իրոք տվել էին, դրա մասին էին տվել են, այսինքն անհատույց 10 տարով, որ 2 տարի հետո վերադարձրել են, որովհետև ես հոգնեցի այդ ամեն ինչից, հետո որ ներկայացեցին քաղաքապետարան նորից հետ վերադարձրեց, մինչ այդ դուք արդեն վերադարձրել, վաղուց 2 տարի առաջ, ինչի՞ չխոսեցիք դրա մասին, ասեք, որ… Շատ բաների մասին չեմ խոսել, բայց հիմա արդեն չեմ։ Չէ, բայց եթե դուք լավ եք, նշանակում է, որ ճիշտ է, որ իրենք նորից վերադարձեն… Արդարանում ենք անընդհատ, անընդհատ գամ պատմեմ, որ չէ, սա այս, ով ինչ գրի, գամ սկսեմ արդարանալ, հետո բանուգործ չունենք, ես զբաղվում եմ արվեստով, թե հերուրանքներով, բամբասանքներով, ատելության մթնոլորտի մեջ, հայոյանքներով, ինչով, ինչ անեմ, բավարարա, բավարարա։ Հիմա խոսեցին, որ պիտի արտիստները գնան հարկային դաշտ, մինչ այդ չգիտեմ, հարկեր վճարվում է, չէր վճարվում, ինչպես էր։ Միշտ եղել է այդ օրենքը, բայց էլի հարգարժան Սերժ Սարգսյանի երևի աջակցության միջամտությամբ դրան այդքան չեն մոտեցել, որովհետև ինքը արվեստի կողքին է եղել, ամեն կերպ փորձել է մեզ նեղություն չլինի, միգուցե։ Բայց հիմա ինչ-որ գնում են, բոլորը այսպես ստորագրում են, չգիտեմ ինչ էր են անում, ես խնդրում եմ ուղղակի, ուզում եմ առաջարկել նաև, որ այդ մեխանիզմը ստեղծվի։ Բայց տեսեք, հիմա ձեր խոսքը մի մոռացեք, թե ես եմ, որ ասում եք, այսպես լավ էր սա էր, որ լավ էր, ինչի բոլորը արտագաղթեցին գնացին Ամերիկա, վերջին 10 տարում ես ինչքան արտիստ գիտեմ, չգիտեմ ինչ, դեմ բոլորը ամեն մեկի պատճառը, մենք կարողա հրավիրել եւ այդտեղ ինչ այդ ոնց որ շատ ավելի լավ լավ էր Հայաստանում բաները, ինչ իրենց երեխայի ապագան հիմնականում տղա ունեցողներն են,
շուտ այստեղ փորձում գնա։ Երեխայի ապագան ապահովելու համար։ Ինչ լավ է, փախցնենք բոլորս։ Այդ պետք է իրենց հարցնեք։ Ինձ հարցնում եք, ես մնալու եմ այս երկրում, ի վերջո ես ես։ Չէ, որ ասենք շատ լավ պայմաններ եք ստեղծում, իրենք էլ ազնիվ էին, դե կներեք էլի, ասենք, ուրեմն կամ պայմաններն է շատ վատ, կամ էլ դուք ազնիվ չեք։ Եթե դուք քո երեխայի ապագան տեսնում ես, այստեղից օգտվում ես, այստեղ ինչ որ վաստակավոր, չգիտեմ, ինչեր ես ձեռք բերում, հետո գնում ես այնտեղ, որովհետև չգիտեն։ Դե կներեք, չգիտեն։ Եվ ու՞մ եք թողում այդ։ Ուրեմն գանք այդ հարկերին։ Պետք է մի մեխանիզմ ստեղծվի, որովհետև կոնկրետ։ Հիմա ես իմ մասին խոսեմ, ես երկիչ եմ, իմ եկամուտը, իմ ծախսը տարվա կտրվածքով։ Ես սկսում եմ տարին, օրինակ, ձայնագրում եմ երկեր։ Արժեքները կարող եմ ասել 5000 երկը 10000 տեսահոլովակը հագուստ էս այն այդ ամեն ինչը գոնե մի 3-4 երկ ծայնագրես որ ասենք մնաց դաշտում մի 100000-ի կարգի երևի կամ ավել կամ պակաս դոլարի մասին եմ խոսում այդքան մենք ունենք ծախս հիմա եկամուտը այստեղ համերգ եղավ ծնունդ եղավ կնունք եղավ փարկաստո հիմա դա շատացել է որովհետև համերգով մենք էլ այլևս ոչ CD-ի վաճառքով եւ այլ այսինքն մենք չենք կարող գումար վաստակել Մնում է դա։ Ես եթե ամեն այդ եկամուտից տանեմ տամ այդ հարկը, հետո ես կանգնելու եմ շատ մի հատ այսպես բանի արչև, խնդրի արչև։ Ես հետո իմ ընտանիքը, այսինքն եկամուտը չի ծածկում ծախսը։ Ուրեմն եկեք այնպես անենք, որ մենք ցույց տանք մեր ծախսերը։ Հետո եկամուտը, դա պիտի քննարկվեր։ Դե թող մենք պիտի ասենք քննարկվեր, որ այ այս խնդիրը կա, սակայն ակա հասկանանք, որ մենք պատրաստ ենք, որ որևէ մեկը չի հրաժարվում հարկ վճարելուց։ Ես պատրաստ եմ երկու ձեռքով։ Բայց իմ ծախսը հանեմ, հետո պետք է ապրեմ ինչ-որ բանով։ Այսինքն ինչ որ մեր աշխատավարձ չի, որ ամեն ամիս այսքանա տանենք այդ հարկը տանք։ Չգիտես հետո այդ ծախսը ետ կգա, չի գա, այսինքն տալվա վերջում, եթե ունեմ ինչ որ եկամուտ, դրանից հարկ պահեք։ Խնդրեմ։ Այսինքն քննարկման տեղ կա, այս հարցը քննարկելու իհարկե ազգային ժողով մտնելու եւ ինչ որ օրենք սահմանելու, որ բացառություն մենք բիզնեսմեն չենք, մենք մեզ ինչ որ մտցնում են այն եղածների մեջ երևի էլի, սասեն։ Չէ, պետք է լինի առանձին, որովհետեւ մերը լրի ուրիշ է։ Ես հիշում եմ մարտի 1-ից հետո էլ էին ասում, որ մենք շատերս կորցրեցինք ընկերներ, բան եւ հիմա էլ են ասում, սև ու սպիտակի բաժանման, հա, պահին կորցրեցինք։ Ձեզ մոտ կա այդպիսի բան, կորցրեցիք ընկերներ, թե հարգում եք ավեն մեկը դիտի կարծիքը։ Ընդունում եմ, հարգում եմ իրենց կարծիքը, որովհետև այո, ես տեսա հենց այդ ցույցերի ժամանակ մարդկանց, որ շատ զարմացա։ Շատ, որ միշտ այլ կարծիք են ասել իրենցից։ Այո, չէ, որ երկու օր առաջ իրենք էլ շփվել են այդ մարդկանց հետ եւ հիմա ուրիշ տեղ են։ Բայց ես չեմ կարող որակավորել եւ ինչ որ ասել դավաճանություն է, թե սա է ամեն մարդ իր կարծիքին։ Այդպես են որոշել, իսկ հարգում եմ։ Նույնքեր շարունակում եք շփվել, հա։ Այո, այո։ Ես այո, ինձ չգիտեմ։ Կարո՞ղ ամենա։ Ինչ է կարծում ես մտնորդից այս վիճակից դուրս գալու հենց, եթե սկիզբը դրվել է, իհարկե իրենց մեղավորության մեծ չափաբաժին ունեն նախկին իշխանությունները, դուք հիմա ինչքան ուզում եք գովել, եթե այս պատկերը կա, անշուշտ նաև իրենց մեղավորության մեծ չափաբաժինը կա, հիմա հազար ու մի բան կարող եմ ասել, բայց նաև այդ խտացվեց եւ կենտրոնացվեց հատկապես ինչը չպիտի լիներ, հա, իշխանության վերևից, այսօրվա իշխանության վերևից դա հրանգավորված գնում եւ ընդհանրապես դրա այդպես են ապրում իրենք։ Սև ու սպիտակի նախկիններին եւ ոչ ոք չի կարող ասել ինչ կլինի հիմա։ Այո, հատկապես որ հիմա, բայց ինձ համար մի գաղափար կա։ Երկու նախագահների ժամանակ, իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանը չեմ այդքան գնում այդքան հետ, խաղաղ երկինք ա եղել իմ երկրում։ Ինձ համար դա բավարար է։ Սխալ, ճիշտ քաղաքականություն, ես ընդհանրապես քանի անգամ խոսել ենք այդ մասին, հերոյ եմ, չեմ հասկանում, չեմ էլ ուզում հասկանալ, որ այնքան կեղտոտ դաշտ է։ Երկու հոգի գաղափար նախագահներ որոշում են, այս չէ, այս ժամանակ իմնա չէ, մարդկանց տանում են, զոհվում են, իմ երեխան գնում զոհվում է ինչի համար, հայրենիքի համար, ի՞նչ հայրենիք։ Հայրենիքը գաղափարը ուրիշ է։ Տարիներ շարունակ, այսինքն Ստալինի ժամանակ, հայրենական մեծ պատերազմի ժամանակ գնացին զոհվեցին մեր պապերը։ Հիմա իր ծորը հարցնում է՝ տատի պապին ինչի զոհվեց, ռոդինա չէ, այսինքն հայրենիքը, ո՞ր հայրենիքի համար։
չկա այն այդ հայրենիքը։ Հենց այդ անվտանգ հայրենիքի համար։ Չէ, այդ հայրենիքը էլ չկա, այսինքն ես երեխան պիտի մտածին պապին խիազողվե, որ ինչ։ Որովհետև եթե այնտեղ Գերմանիան հաղթեր, այստեղից Թուրքիան մտնելու էր Հայաստան ու Հայաստան չէր լինի։ Դրա պատասխանը կա։ Այդպես, լավ։ Այո։ Համենայն դեպս ուզում եմ ասել, մի քանի նույնն էլ այսօր, եթե հայրենիքը չլինի, իմ երեխան էլ չի, տղան էլ չի մնա ձեր։ Քաղաքականություն եմ ուզում բացատրել, մի քանի օքի իրենց հաստատվելու կամ էգոն, չգիտեմ, ղեկավարների մասին խոսքը, որ Թրամփը կամ Պուտինը կամ այնուս մի քանի հոգու պատճառով մեր դերը ասեմ դժում է հասարակ բար ժողովուրդը։ Ինձ համար դա անընդունելի է, ինձ համար պետք է որ ինչ է կիսում իրար հետ, ինչ է կուզում իրարից, հանգիստ ապրեք էլ։ Իսկ իմ նայս քուննա, չէ, սա վել մակեդոնացին որոշեց սաղ աշխարը գրավի, տարավ զոհվեցին սաղ այդ անցան տարիներ, մենակ այդ զոհերն են գնում, այսինքն ուրիշ բան չի փոխվում։ Մի քիչ ցած աբսուրդ եմ ասում, բայց ինձ համար խաղաղ երկինքն է կարևոր ու մեր վերաբերմունքը մեր պետությունն ու երկինքը, մեր հայրենիքի մենաս ասում ես, ես իմ հայրենիքի համար մենակ մի բան կարող եմ անել, երկել։ Ես Աստված ինձ դա է շնորհել, ես դա կարող եմ անել։ Եվ մարդկանց հոգիները, այսպես լուսավորել, պայծառացնել, ուրախացնել։ Ամեն մեկը թող զբաղվի իր գործով։ Մի խառնեք մեզ ձեր վայրի արջերի ցեղերի։ Ես ընդհանրապես հեռու եմ այդ ամենից։ Ու երբեք չեք տեսնի ինձ, ոչ քաղաքական, իմ ընկերոջ կողքին կլինեմ։ Այսօրվա կառավարության իմ ընկերներ կան, պետք լինի կլինեմ իրենց կողքին, եթե իմ կարիքը կա։ Բայց ձեր ընկերոջը զանգեիք, ասեք այդ որ տղա ջան, սև ու սպիտակ ես բաժանում, դու դրա տակից դուրս գալու ես։ Ինքը դրա տակից դուրս գալու է, չեք տեսնում որ դրա հետևանքն է։ Դու ես որ սև ու սպիտակ ես բաժանում ես երկիրը։ Իմ ընկերները հենց այդ նույն Հայկ Մարությանի մասին եմ ասում։ Հայկ Մարությանը, խնդրեմ, չէ, ես չեմ գնա խառնվեմ, ասեմ ինչ ես անում կամ ինչ չես անում։ Երհենքը որոշել է, որ ինքը կարող է։ Դրա հետևանքն է, չէ՞ որ հիմա դուք եք ստանում։ Ինքը որոշել է, որ ինքը կարող է անել, այն ինչի համար գնացել է, ասում եմ երկու ձեռքով ես կողքին կլինեմ, եթե իմ կարիքը լինի։ Թող անեն, եկեք օգնենք, թող այս մարդիկ անեն, այն ինչ ուզում են, ինչ մտադրություն ունեն։ Շատ լավ, դե մենք արդեն ավարտում ենք։ Ավարտում ենք համերգներս, համերգների մասին, որ ասում էիր, այո, Հովելյանականը ասել։ Սա կլինի իմ վերջին երևի տեսակի ելույթը, ընդհանրապես իմ ելույթը։ Սրանցը ես գործով եմ անելու։ Մեկը իմ մասին պատ բան կասի, կպատժվի։ Սա այս հարցը ասեմ։ Հրապարակային էլ քիչ եք խոսել։ Վերջացավ։ Վերջացավ։ Կխոսեմ միայն այն մասին, իմ նպատակների, իմ առաջիկա պլանների։ Դե մի ասեք, երբեք դեռ հայտնի չի ինչեր կարող են լինել։ Ինչ ուզում եք ես։ Չէ, կարծում եմ, որ սրանից վատ ոչինչ չի կարող լինել։ Այս տարի հոբելյանական է ինձ համար եւ արդեն կան նախագծված համերգներ եւ մեկնարկը կլինի Կրեմլում ապրիլի 4-ին։ Շատ ուրախ եմ, որ արդեն երկար ժամանակ է համերգներ չի եղել ու կսկսվի ու շատ կլինեն արդեն։ Հայաստանում էլ կլինի, թե Հայաստանում էլ կլինի, Ամերիկայում էլ, բոլոր մեծ քաղաքներում ես ուզում եմ, որ լինի անպայման, որովհետև այդ իմ լսարանը, հանդիսատեսը շատ սպասում է եւ այսպես տարիներ, մի քանի տարի ես ինձ հանգիստ էի տվել, վայելում էի ընտանիքս, հիմա արդեն կանցնեմ գործի ու էլ եմ ուզում իմ լսարանին, իմ սիրելի հանդիսատեսին ասել, որ եկեք ապացուցենք այս բոլոր ինչ անուն էլ չեմ կարողանում տալ այդ մարդկանց, որ իրենք շատ փոքր են, շատ թույլ են ու չի կարող այդպեսի բան լինել։ Այս մթնոլորտից դուրս գալու ամենաճիշտ ճանապարհը ո՞րն է ասես։ Ո՞ր մթնոլորտից։ Այս լարվածություն, ագրեսիա, ատելություն, չարություն, անհանդուրժողականություն, լավ, այսպես ասեմ, մեկը մյուսի կարծիքը չի լսում կամ պատրաստ չի հա լսելու։ Աստվածաշունչ կարդացեք, չգիտեմ, Աստծո դատաստանից վախեցեք, ապրեք, սիրեք, ընկերություն արեք, մի նախանձեք, որևէ մեկին չեմ նախանձել, ու հիմա ինձ ուզում եմ այդ մտքի վրա բռնել, թե ինչի պիտի նախանձես, կարող ես անել իրանից լավը, արա, չես կարող, ուրեմն ինքը անում է։ Չեմ գտնում այդ բանալին, չեմ գտնում, ինչի ծեղավ, ինչի այսքան չարություն մտավ այս մարդկանց մեջ, երիտասարդների մեջ։
Եվ արդեն ավարտում ենք, մենք սկսեցինք նրանից, որ 60 արվեստագետներ, հա, հայտնի մարդիկ իրենց աջակցությունն էին հայտնել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործող խափանման միջոցը, հա, փոխելու հետ կապված։ Դրանով ավարտենք, հիմա արդեն ժամանակ անցավ, այս մեկ շաբաթ է տեսակ արձագանքները, ինչու արեցիք եւ ինչու չեք զղջում։ Ես իմ որևէ արածի համար չեմ զղջում իմ կյանքում, որտեղ ես սխալ բան համարում եմ, որ չեմ անում։ Ես ընկեր, ասեր, ընկեր սիրող, բարեկամ սիրող, հարազատ սիրող, հարգող մարդ եմ։ Եվ ես միշտ կլինեմ իմ ընկերոջ կողքին։ Դուք արել եք որտեղ ընկերոջ համար, թե արել եք որտեղ նաև այլ։ Երկուսն էլ։ Եվ ընկերոջ, եւ կոլեգայի, եւ հանրապետության նախագահ, հիմա մոռացեք այդ բառը, ժողովուրդ։ Նախագահի մասին ենք խոսում։ Այնպես չի, որ ինչ-որ բան ա եղել, մի անգամից հանցագործա բռնել են, տարել են, հանկարծ չփախնի։ Ո՞ր ա փախնելու այդ մարդը։ Վերադարձավ ինքը, գնաց տուն, եկա ու ճանապարհը որն եք, հա, տեսնում։ Ինչպես եք տեսնում։ Միայն բարությունը եւ սերը պիտի փրկի աշխարհը։ Մաքրվեք, մաքրվեք հոգիներով, մաքրվեք։ Այդ ատելությունը հանեք ձեր միջից ու ինչպես ասում է Համոսահյանը, ասում է ջուրն ընկանք, կրակն ընկանք, չմեռանք, բայց եւ չամրացանք։ Խլացանք շատ լսելուց ու շատ լռելուց համրացանք։ Որպեսի թեթև ապրենք, մեկ-մեկ ուսի ծանրացանք։ Ախր մենք ափսոս էինք։ Այսինչ ես քան մանրացանք։ Շատ լավ, շնորհակալություն։ Արչեվում 2020-ին, այո, բոլորին։ Այո։ Նոր տարին Սուրբ Ծնունդը, թող փորձանքները հեռու մնան մեր ընտանիքներից։ Եվ առողջ եղեք, լավ եղեք։ Իսկ ես խոստանում եմ, որ գալիք տարին շատ առատ է լինելու իմ կողմից, երկերի առումով, համերգների առումով, եւ միայն գործ եմ անելու սրանից հետո։ Միայն գործ։ Շնորհակալություն։ Ուրախ բարեբեր հաջող տարի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։